Երիշ Աղաջանյան, մասնագիտություն գյուղամտես, աշխատում եմ 35 տարի ու այսօրվանից, աստարվանից սկսում եմ բազմացնել մեր ազատարության կուլտուրաների, մենակ կարտոշկայի ու հացատիկի վրա չենք ուզեն նստել։ Մենք պանան չենք տենք որ վախենանք, մենք կաթավատենք, սա նաև ենուր 30 տարի առաջ կոլխոզները ցանել են ու բարձր բերք են, ես երեխայի եկ, ես տանք այսպես հավաքենք, պերենք ու դենք։ Եթե ուսումնասիրել ես իրեն, ստացել ես, մտածել ես, որ ինքը ինչ կուլտուրա ու ինչ պայմանում կա, ինչ կա վախենալ։ Ինքը շատ ճագուն է միջալոց, ինքը համի քախային ժամանակ ոտով տարօրենքը, ինքը չի կոտրի։ Ես համի զաքասներ ունեմ, բավարար եմ իմ զաքասները, իրենք, ճիշտ ասած համի իմ ցանկությունը, որ եթե սպրոսը կա, պահանջը կա, իրանց ներկայությամբ կուզեմ ծետը հանեմ, ինքը վերցնե ու տանի, որպեսզի կասկած չառաջանա։ Այսինքն, եթե դու գնացիր տեսար ինչ ծեթ է, դու ծեր ընկերուն գսես, ընկերուն իրեն մամային գսե, մաման իրեն մամային գսե, իրեն մաման իրեն, այսինքն, տեղում ծարվի գա։ Կարիքը ստիպես մենք մտածեցինք ալտերնատիվ վարիանտ, կարտովիլ է լիգը մշակենք, հացադիկային կուլտուրաները լիգը մշակենք, բացի ադրոյն ես ունիմ ոսպ, բացի ոսպից ես ունիմ հեմի ռաննոյ հաց կոչվի, հեմի ես տարի ու արդեն կունենանք մենք ռաննոյ հաց։ Реализация проблем.